Այս պահին տաղավարում կզրուցենք ենք քաղաքագետ Գագիկ Համբարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Համբարյան, շնորհակալություն մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Պարոն Համբարյան, նախ եւ առաջ Երևանյան իրադարձություններին զուգահեռ հետաքրքիր է, ինչ է տեղի ունենում Գյումրիում այս օրերին։ Դե Գյումրիում էլ գիտեք, որ բավական մեծ քաղաքացիական ակտիվիստներ ունենք եւ նրանք էլ պահանջում են, որպեսզի այս հարցը լուծվի խաղաղ մեթոդներով, հանգուցալուծումը լինի խաղաղ եւ ոչ մի արյուն չթափվի։ Գլխավորը հիմա հասարակության հետաքրքրության հիմքում դա է, որ խաղաղությամբ է հարցը լուծվի եւ գյումրեցիներն էլ բացարձակ սրա այս պարագայում չեն տարբերվում մյուսներից։ Մենք էլ ենք պահանջում, որպեսզի այս կոնֆլիկտը իշխանությունների եւ սասնածրերի խմբավորման այդ տղաների միջև լուծվի խաղաղ մեթոդներով։ Հակասական գնահատականներ են հնչում սասնածրեր խմբի վերաբերյալ, ոմանք ահաբեկչական են համարում, ոմանք ապստամբներ են կոչում, հերոսներ, անգամ Գյումրիում ինչ տրամադրություններ։ Ես ինքս իմ սեփական տեսակետն ունեմ, ես նրանց համարում եմ խռովարարներ, այսինքն նրանք դժգոհ են, որ գոյություն ունեցող իրավիճակից Հայաստանում, թե ներքին, թե արդակին, եւ ինքնասիքյան խռովություն բարձրացրեցին։ Ապստամբը մի քիչ շատ ճոխ է, որովհետեւ ապստամբություն որպես այդպեսին չկար։ Ապստամբությունը նաեւ պետք է կազմակերպված լինի դրսից, այնինչ որ իրենք արեցին, դա ընդամենը գործի 20%-ն էր։ Մյուս հարցերը պետք է լուծվեին դրսում, եւ մենք այս 3-4 օրերի ընթացքում տեսանք, որ այդ ռեսուրսները եւ այդ հնարավորությունները սասնածրեր խմբավորումը եւ նրա թիգունքում կանգնած ուժերը բացարձակ չունեն, եւ ոչ միայն չունեն, իրենք ավելի վտանգավոր ճանապարհով են գնում։ Այս 3 օրերի ընթացքում այդ Խորենացի փողոցի վրա այդ հանրահավաքները, որոնք հերարցակվում են տարբեր ուրեմն կայքերով, թեգուզև նույն Ազատություն TV-ով ցույց են տալիս, որ գործընթացը բավական վտանգավոր փուլի մեջ է մտել, ումպենացված, մարգինալացված, չգիտես ինչ ծագումնաբանություն ունեցող մարդիկ են հայտնվում, 3 օր առաջ 3 հատ տղա են հայտնվել անհայտ ծագմամբ եւ բավական լավ PR արեցին իրենք իրենց, 2 օր է աղջիկն է հայտնվում, առաջին օրը պրովոկացիան նրա մոտ շատ լավ ստացվեց, 3 անհոդապաշ ինչ որ թե հայտարարություններով էր հանդես գալիս, կես ժամ խոսեց, բացարձակ ոչ ոք ոչինչ չհասկացավ։ Ես բան չունեմ ասել, ու կարող ենք ոչ պրոֆեսիոնալ է, բայց այդ ոչ պրոֆեսիոնալին հանել 1500-2000 հոկանոց մասայի դեմ, որպես ինքը ելույթ ունենա, դա ուղղակիորեն հանցագործություն է այն մարդկանց նկատմամբ, որ ինքը առաջնորդելու է եւ ուղղորդելու է։ Այնպես որ այստեղ մեծ խնդիրներ կան։ Եվ ընդհանուր առմամբ ասեմ, որ ահաբեգիչներ ես մի քիչ չեմ ուզում համարեմ, որովհետեւ ես չեմ ուզում ընդհանրապես հավատան, որ հայը հայի դեմ կարող է գործել ահաբեգչություն։ Մենք կարող ենք ռազմական գործողություններ սկսել մեր ազգի ճշնամիների դեմ, բայց որ մեր պետության մեջ ահաբեգչություն լինի, ես դրան չեմ ուզում հավատալ, որովհետեւ սա շատ մեծ վտանգներ է իր մեջ պարունակում, շատ մեծ վտանգներ։ Պարոն Համբարյան, խոսելով պատճառների մասին, սա կարծես թե սասնածրեր խմբի անդամները գնացին մի ճանապարով, զենքի ճանապարով, որից յետք այլ չկա ամեն դեպքում, եւ սա կուտակված խնդիրների հետևանք էր, եւ այդ խնդիրները արչեվում ընտրություններ ունենք, եւ այդ խնդիրներից մեկը հենց այդ ընտրություններն են, ոչ թափանցիկ ընտրություններ, երբ հաղթում է մի ուժ, մի այլ ուժ գալիս է իշխանության, այս խնդիրների լուծումը առաջիկա ընտրություններում ինչ որ կերպ հնարավոր է տալ, որպեսզի հետագայում խուսափել ավելի մեծ խնդիրներից։ Նախ սա ամենաառաջինը իշխանությունների եւ հասարակության միջև կապի գրեթե բացակայությունն է, այսինքն մեր իշխանությունները ընդհանրապես մեծ մասը չգիտի թե հասարակության նպատակը, հասարակության համար կարևորագույն խնդիրները որոնք են։ Իրենք տեսում են այս Երևանի կենտրոնում շքեղ տները եւ այլ եւ այլ, բայց չգիտեն ասենք թե Երևանից 120 կիլոմետր հեռավորության վրա Գյումրիում երեկոյան ժամը 8-ին մարդ չկա։ Այդ հիմա է, որ մի քիչ էս տուրիստական սեզոնը կա, մարդիկ եկել են։ Բայց եթե իմանան ինչ որ բան կանեն, եթե իմանան, ուրեմն պետք է անեն, եթե չեն անում, ուրեմն նշանակում է, որ իրենք չեն կարողանալ եւ հեռանում են։ Գալիս են այն ուժերը, որոնք որ կարող են որևիցե բան անեն։ Այսինքն իշխանության անգործության պատճառով մեկը չիմանալն է, թե ինչ կատարում երկրում։ Իշխանության անգործության, իշխանության կողմից հասարակության պահանջների անտեսումը, թե գուզև
Հասկանում եք, եթե կա խնդիր, ուրեմն իշխանությունները շատ օպերատիվորեն պետք է արձագանքեն այդ խնդիրներին։ Եթե իրենք մտածում են, որ մարդի մեկին ճնշեցին եւ վերջ հասարակությունը վախենում է, ոչ, այդ մի տեղ կկուդակվի եւ կրկին կպայթի ավելի վատ ձևով։ Եվ հիմա մենք հասել ենք ամենավտանգավոր աստիճանին։ Հասկանում եք, մեզ մոտ գնում է աֆղանացման process, այսինքն մենք դառնում ենք Աֆղանստանի նման երկիր։ Բոլոր զորախմբերի այդ ղեկավարները, ինչպես նույն սասնածրերը կան, չէ՞, բազմաթիվ խմբավորումներ, որոնք Արցախյան պատերազմի մասնակցել են, հիմա եթե սասնածրերը հաջողության հասնեն, մյուսներն է հաջորդ անգամ նույն բանը կանեն։ Հիմա որևիցե մեկի, օրինակի համար, որից է խմբավորման ղեկավարի եւ նրա կողմնակիցների դուրը չի գալիս ինչ որ մի քայլ իշխանությունների, զենքը կվերցնեն, կգնան, կգրավեն որևիցե այլ ռազմավարական օբյեկտ մայրաքաղաքում կամ մայրաքաղաքից դուրս։ Հասկանում եք, խնդիրը սրանում է, որ իշխանությունները այն աստիճանի չեն ուշադրություն դարձնում հասարակության պահանջին, հասարակության պահանջներին, մի պահանջի չէ, բազմաթիվ պահանջները, որ գործը ասել է նրան, որ հիմա մարդիկ արդեն զենք են վերցնում եւ ուզում են իշխանություններին պարտադրել, բայց այդ զենքով է հարց չի լուծվի, ես էլի եմ կրկնում, ես չեմ ուզում, որպեսզի մեր հայրենիքը դառնա Աֆղանստան, որպեսզի Աֆղանստանի տարբեր մասեր, տարբեր մարդիկ են ուրեմն վերահսկում, դա կբերի նաև մեր pedagogական վերացման։ Սա է։ Եվ այս պատճառների մեջ նաև այդ պայթյունի պատճառների շարքում կարելի է դասել ոչ միայն մարտի 1, այլև Ավետիսյանների ընտանիքի դաշնասպանությունը, չէ՞, որ բողոքը ուղված այդ իրականության դեմ, դա էլ վերջին հաշվով ճնշվեց։ Անբարոյականությունը հասավ նրան, որ հիմա Հայաստանի Հանրապետության իշխանությունները որոշել են դադական իրենց կողմից վերահսկվող դադարանների միջոցով թույլ չտալ, որպեսզի Ավետիսյանները կոմպենսացիա նյութակ գան թե գուցե։ Գիտեք, հանցագործությունը եղել է։ Հիմա ոչինչ ուղղել հնարավոր չէ։ Այդ 7 հոգուն հետ չես բերի, բայց կարելի է, չէ, այդ մահացած սպանված Ավետիսյանների ուրեմն ընտանիքի մյուս անդամներին, այնտեղ դստրեր կան, քույրեր կան, վճարել գումար եւ բավական մեծ եւ ռուսական կողմը դա պարտավոր է անել։ Ես հիշում եմ մի քանի տարի առաջ Ճապոնիայում Օկինավա կղզիներում ամերիկացի զինվորներից մեկը բռնաբարել էր ինչ որ աղջիկա ճապոնացի, մի քանի միլիոն դոլար տրամադրեցին այդ ընտանիքին, գումարաստրան մեծ ծրագրեր սկսեցին իրագործել այդ կղզիների զարգացման համար։ Նույնի Իտալիայում ամերիկյան F-16 ինքնաթիռը մի քանի տարի առաջ ճոբանուղուն էր, հարվածել 14 թե 15 հոգի մարդ մահացավ, ամեն մեկին մի քանի միլիոն դոլար փող տվեցին։ Հիմա սրանք ոչ միայն նորմալ էլ ներեգություն չխնդրեցին, նույնիսկ չեն էլ ուզում կոմպենսացիան վճարեն իրենց քաղաքացու, ուրեմն հանցագործության համար։ Ոչ միայն դա, սոցիալական խնդիրները սարսափելի ծանր են մեր հասարակության համար։ Տեսնում ես, Վրաստանում ամեն ինչ մի քանի անգամ ավելի էժան է, քան մեզ մոտ, մեր իշխանավորներից շատերը, այսպես խելացի դեմք արած, ուրեմն փողկապները վզերին ուզում են ապացուցեն, որ մեզ մոտ շատ նորմալ է, չէ, այդպեսի բան չկա։ Գումարած դրան այս Արցախյան խնդիրը, ապրիլյան կարճատև պատերազմը, նրա արդյունքները, հասարակության մոտ լրիվ այլ ինֆորմացիա կա, այդ հանցագործությունները, որոնք կատարվել են նույն բանակում, թեկուզև նույն վառելան նյութի կողացումը, թեկուզև նույն այդ զինտեխնիկայի մատակարարման խնդիրը, որ պակաս է եղել, եւ նաեւ այս վերջին տվյալները, որ ինչ որ թե տարածքների հարց, եւ վադը գիտեք, որ իշխանությունները բացարձակ չեն արձագանքում, եւ որ իշխանությունը չի արձագանքում օպերատիվորեն, ինքնստինքյան միտեղից տեղի ունենում պայթյուն, եւ այս պայթյուններից մեկը հենց սա է։ Շատ լավ, խնդիրները շատ են եւ խնդիրների մասին չէ, այս խնդիրները կարելի է լուծել։ Հասկանում եք, Հայաստանի Հանրապետությունը այնքան փոքր երկիր է եւ այնքան փոքր բնակչություն ունի, Մոսկվայի մեգա ադմինիստրատիվ օկրուգում ավելի շատ մարդ է ապրում, քան Հայաստանի Հանրապետությունում, եւ տնտեսական լծակներն են նրանց մոտ ավելի մեծ են։ Դուք պատկերացնում եք, չէ, Մոսկվայի որևիցե ադմինիստրատիվ օկրուգի պրեֆեկտը ավելի հարուստ է եւ ավելի մեծ լիազորություններ ունի, քան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Խնդիրներ կան, խնդիր չկա, բայց 19 նախարարությունը եւ գերատեսչությունը ում համար են։ Բայց իրականում համակարգային ինչ-որ փոփոխությունների մեխանիզմ պետք է լինի, եւ դա պետք չէ արդյոք ընտրություններն այստեղ շատ մեծ նշանակություն ունեն, չէ՞, որ ինչ-որ փոփոխությունների հասնելու, նույն այդ իշխանության շարքերում մարդկանց փոխելու կամ այլ ընտրանք բերելու, այլ ընտրանք կա այսօր, ընտրություններ են արժվում, Գյումրիում ձևավորվել է գալա կուսակցությունը, նա այլ ընտրանք է, եւ ոչ մի Գյումրիում երիտասարդ այլ կուսակցություններ են իհայտ եկել, որոնք
ցանկություն ունեն բավական ակտիվ մասնակցելու Գյումրու թիմ ընտրություններին, այստեղ խնդիրը հետևյալն է, այստեղ մեր հասարակության մեջ էլ խնդիր կա։ Տեսեք, ասում են ընտրակաշարք, վերցնում ես մի ընտրի, վերցնում են, գնում ընտրում են, հետո բողոքում են, թե էլի համապատասխան X կուսակցությունը եկավ իշխանության, այդ դու ես ընտրել, դու ես ընտրել, խնդիրը հասարակության մեջ, հասկանում եք, մեզ մոտ մեր իշխանություններին հաջողվեց ոչ միայն մարգինալացնել ընդդիմադիր դաշտը, Գագիկ Ծառուգյանի ՊՀԿ-ի կազմակերպումից հետո, այդ իդեպ ինքը վերջին 2-3 ամիսներին էր ընդդիմություն, մինչ այդ ինքը ընդդիմություն չէր, ինքը իրեն 3-րդ ուժ էր հրճակում, ճիշտ է։ Հիմա մենք այդ դաշտը կոնկրետ Գյումրիում լրիվ դադարք է, պարարտ է թող այդ դաշտը։ Միտեպ Գյումրիում չի հաջողվում իշխանությանը, այսպես ասած, ինչքան ուզել խփել, ինչպես ասում էր Սերժ Սարգսյանը։ Մեզ մոտ շատ դժվար է, ինչքան Գյումրին վատ վիճակում լինի, Գյումրին միշտ իր ուրույն։ Ունենք օրինակ, երբ իշխանությանը ինչքան էլ կեղծվում են, միևնույնն է, չի հաջողվում արդյունքի հասնել։ Այո, չէ, Գյումրին շատ բարդ քաղաք է։ Որպես օրինակ կարելի ամբողջ Հայաստանում էլ նույն բանն անել։ Գյումրի պարագայում որ քաղաքական ուժը կամ որ ուժը քաղաքական լինի, կրիմինալ լինի, չգիտես ինչ լինի, որը խոստումներ տվեց Գյումրիի պարագայում, ուրեմն անպայման շատ մեծ խնդիրներ կունենա հետագայում, որովհետև իր խոստումները ինքը չի կարող կատարել, գյումրեցին կուլ գնացողը չէ։ Եթե Գյումրու օրինակը կա, թող մյուսներն էլ Գյումրուց օրինակ վերցնեն, եւ եթե վերցնում են այդ 5-10 հազարը եւ գնում Ստրուգի նման ընտրում են, ինքնստինքյան ունենալով են այն, ինչ որ հիմա կա։ Գիտեք, լավ ասացված կա, այդ պատին այդ ծեփնել են հերիք։ Եթե ժողովուրդը վերցնում է, գնում ընդրում է, ուրեմն այդ ժողովուրդը արժանի է այս իշխանությանը։ Գնում ընդրում են, չէ՞։ Այո։ Ո՞չ ես կարող ասել, որ չեն գնում ընդրում։ X օլիգարխը 25-30,000 ցայն է հավաքում, որտեղից, խո այդքանը չլցոնեցին։ Ունի, չէ՞, ընդրազանգված։ Դե ուրեմն այս երկրի համապատասխան ընդրատարածքի բնակչությունը արժանի է այդ օլիգարխի նման պատգամավոր ունենալու։ Խնդիրը նաև հասարակության մեջ է, այստեղ ամեն ինչ իշխանությունները մեղավոր չեն, հասարակությունը թույլ է տալիս, իշխանությունը անում է։ Պարոն Համբարյան, խոսելով իշխանությունների մասին, հանրապետական կուսակցությունը փաստորեն Գյումրիում սատարելու է Սամվել Բալասանյանին, ինչպես է կարծրակ վերաբերում սրան։ Շատ նորմալ, հանրապետական կուսակցությունը երևի թե այլ ավելի արժանավոր տեխնազու չուներ, որը գոնե իր գործով ապացուցած լիներ, որ ինքը կարող է այդ քաղաքի համար այլ բաներ անել, ինչ որ արել է, ասենք թե Սամվել Բալասանյան, դրանից ավելին անել կարող է, երևի թե անել միայն Սամվել Բալասանյանը, եւ դրա համար էլ նրանք աջակցեցին հենց Սամվել Բալասանյանը։ Եվ սա կդժվարացնի Գյումրու ընդդիմադիր ուսակցությունների գործը։ Ընդհանուր առմամբ ես պետք է նշեմ, որ եթե որևիցե մեկը մտածում է, որ ինքը 50% գումարած մեկ ցայն ունի, ուրեմն չարաչար սխալվում է։ Դժվարացնելը հետևյալն է։ Այսօրվա դրությամբ երևի թե մի երկու հոգի կա, որոնք կարող են մեծ խնդիրներ ստեղծել Սամվել Բալասանյանի համար, այս պայի դրությամբ այդ երկու հոգին չեն մասնակցում ընտրություններին։ Այդ առումով ինքը բավական լավ վիճակում է, բայց այստեղ խնդիրը հետևյալն է։ Մաքրելով դաշտը Սամվել Բալասանյանի համար, իշխանությունները կարող են ստեղծել այլ խնդիր, ինչպես եղավ նախագահական ընտրություններին։ Դուք հիշում եք, Գյումրիում Ռաֆի Հովանիսյանը հավաքեց մոտ 70% ցայն, ճիշտ է։ Ահա, թե 60% չեմ հիշում անկեղծ ասած, բայց 60-ից 80% էր, բավական մեծ թիվ էր։ Դա ինչի արդյունք էր։ Մաքրեցին, որ իշխանությունները կարողանան Սերժ Սարգսյանի ձայներով ապահովել, ստացվեց թարս։ Ժողովուրդը գնաց ընտրեց ոչ թե Ռաֆի Հովանիսյանին կոնկրետ որպես իր տեխնազու, այլ ընդրանք չկար։ Չէին ուզում ընտրել Սերժ Սարգսյանին, գնացին ընտրեցին Ռաֆի Հովանիսյանին, այլ ընդրանք չկար։ Հիմա նույնը կարող է քաղաքապետի ընտրությունների ժամանակ տեղն ունենալ, այլ ընդրանք չունենալով մարդիկ կարող է գնան եւ ինչ որ թե այլ ուժի ընդրեն։ Չնայած ես հույս ունեմ, որ մինչեւ ընտրությունները այս նորաթուղ կուսակցությունները եւս կփորձեն բավական ակտիվ մասնակցել Գյումրիի թիմ ընտրություններին, որովհետեւ ելեմ կրկնում, Գյումրիում բավական պարարտ հող կա այդ առումով։ Իսկ Երևանյան այս իրադարձությունները, որին որոշ կուսակցություններ
որոշակի ձևով արձագանքել են կամ մասնակից են լինում անգամ այդ հավաքներին, որոշներն առհասարակ լռում են դեռևս։ Ինչ ազդեցություն կունենան նրանց վարկանիշի վրա, ինչ փոփոխություններ կլինեն նրանց հետո հենց ընտրական գործընթացների ընթացքում։ Վերջին 2.5 տարվա մեջ մեր քաղաքական դաշտի թե ընդդիմադիշ թե թիմադիշ կուսակցությունները բոլոր լուսանցքում են։ Դուք նկատել եք, որ հասարակությանը հետաքրքրող ոչ մի խնդրում նրանք չկան։ Էլեկտրաէներգիայի թանկացում, անտրամաբանական կենսաթոշակային բարեփոխում, տրանսպորտի գնի թանկացում, նրանք չկան բացարձակ, և քաղաքական կուսակցությունների դերը ստանձել են քաղաքացիական ակտիվիստները և հասարակական կուսակցությունները։ Նենց որ հասարակությունը արդեն շատ նորմալ է վերաբերվում, որ նրանք չկան, ես այստեղ այլ վտանգ եմ տեսնում՝ չկայացած կուսակցական այս շինարարության ավարտը, չկայացած կուսակցական համակարգով մենք մտնում ենք պարլամենտական երկիր։ Այս խնդիրը սրանում է։ Մի կողմ եմ դնում այն բոլոր մյուս խնդիրները, որ դրանից կարող են փխել, բայց պատերազմող երկիրը չունենալով նորմալ կուսակցական ձևավորված բազմակուսակցական համակարգ, երբ որ մեզ մոտ կուսակցությունները մարդ կուսակցություններ են, հանեցինք Հակիկ Ծառուգյանին, ԲՀԿ-ն փլվում է։ Դուք երբեք դա չեք տեսի Գերմանիայում։ Որևիցե քաղաքական լիդեր, լինի դա Հելմուտ Քոլը, լինի դա Անգելա Մերկելը, եթե հրաժարական տա, այդ կուսակցությունը չի փլվի։ Մեծ Բրիտանիայի պարագայում Դեյվիդ Քեմերոնը գնաց, մի հատ կին է եկել, այդ կուսակցությունը փլվեց, ոչ կա, մեզ մոտ կփլվի։ Դա նշանակում է այն, որ կուսակցական համակարգը Հայաստանում ձևավորված չէ, դեռ չի ավարտվել, Եվ հիմա մենք այս խայդարակ համակարգով գնում ենք պարլամենտական երկիր, բայց մենք չունենանք նորմալ մի նախագահ, որը իր վրա կստանձնի ամբողջ պատասխանատվությունը։ Մենք ունենք հարևաններ, ինչպիսիք են Թուրքիան և Ադրբեջանը, ոչ ոք մեզ չի կարող երաշխավորել, որ պատերազմ չի լինելու, բայց այս լուսանցքում հայտնված կուսակցություններով մենք գնալու ենք պարլամենտարիզմ, նրանք էլ ընտրելու են կառավարություն, վարչապետ, բայց այդ պատերազմի հարցերը ով է լուծելու, մեկը մյուսի վրա կգցեն վաղը մյուսով։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Համբարյան հյուրընկալվելու համար, հուսանք համակարգային փոփոխություններ քիչ թե շատ։ Չէ, քիչ թե շատ չէ, մեր իշխանությունները այս խնդրից հետո, այս ՊՊՑ-ի խնդրից հետո պետք է շատ լուրջ մտածեն, կամ իրենք Հայաստանը տանում են կորձանման, ինչպես ես ասացի, Աֆղանստանի նման մի պետություն ենք լինելու, որտեղ բոլոր դաշտային հրամանատարները շատ ակտիվ դերակատարություն են քաղաքական դաշտում, իսկ նախագահ վերահսկում են ամենը մենակ Կաբուլը։ Այդպես էլ վաղը մյուսօր մեզ մոտ կլինի, որևիցե հրամանատար պետք է իրավունք չունենա այս մեթոդներով հարցեր լուծել Հայաստանի Հանրապետությունում, եւ խնդիրը ոչ թե նրանք են, այլ մեր ղեկավարներն են, որոնք չպետք է թույլ տան, որպեսզի հասարակության եւ նրանց միջև անջրբետը այն աշճանի հասնի, որ մարդիկ զենք վերցնեն։ Շնորհակալություն պարոն Համբարյան հյուրընկալվելու համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, մենք զրուցում ենք քաղաքագետ Գագիկ Համբարյանի հետ։